Հայաստանում նոր տիպի կորոնավիրուսից մահացել է արդեն 3135 մարդ։ Շատերն այսօր սպասում են պատվաստանյութին, քանի որ այն պետք է նաև շրջագայության համար։ Բայց եւ այնպես հետաքրքիր է հարցախույզը, արդյոք հանրությունը պատրաստ է պատվաստման։ Պատվաստվեք, չեմ կարող պատասխանել։ Ու չեմ հավատում։ Պատվաստումը։ Չեք պատվաստվի։ Աբսոլյուտնա։ We don't know if Չգիտենք, արդյոք դա կլինի արդյունավետ։ In France, Ֆրանսիայում ոչ ոք չի ուզում մասնակցել պատվաստման ծրագրերին։ Դեռ չգիտենք, ինչպիսին կլինեն կողմնակի ազդեցությունները, ոչինչ դեռ հայտնի չէ։ Եթե Ռուսաստանի վակցինան, չեմ վստահում, Եվրոպայինը պիտի մտածեմ, իսկ Ամերիկայի վակցինան, ինչ որ չափով կարող եմ հույս տալ, որ դա շատ նաձյոժնի է, բայց Ռուսաստանի ես ապրում եմ Ռուսաստանում, երբեք չեմ վստահում, երբեք, չեմ էլ խորհուրդ տա։ Ես կենսաբան եմ մասնագիտությամբ ու շատ խորհուրդ եմ տալիս հենց ռուսական վակցինայով պատվաստվել, որովհետև հաստատ նախ ինքը 2 տարի միանշանակ ապահովում է այդ վիրուսից, հա, պաշտպանված լինելու համար, հետո ամարտիկ ասում են վախենում են ինչ-որ պապոչնե էֆեկտներից, բայց իրական չեն հասկանում պապոչնե էֆեկտը որն է, այսինքն Սպուտնիկը ես չեմ հանդիպել, որ պապոչնե էֆեկտ թողի։ Կոմիս ես արդեն տարել եմ կովիդը։ Կովիդ տարել եք, բայց կպատվաստվեք միևնույնն է։ Դե մի ինչպես ասում են, մի 7-8 ամիս հետո ռեկոմենդացիան անում։ Եթե պարտադիր լինի ճամփորդելու նպատակով, ապա անպայման։ Իսկ եթե հայացողությամբ, երևի թե չէ։ Պատվաստվեք, չէ։ Չէ, չեք ուզում։ Իսկ դուք։ Ես էլ չէ։ Ինչու՞։ Չեմ ուզում։ Ապահովության համար։ Չի ապահովագրում, դրա համար չենք ուզում։ Բայց գիտեք, որ կարող է շրջագայելու համար դա պարտադիր դառնա։ Պարտադիր լինի։ Չենք շրջագայի։ Նույնիսկ։ Այո, իհարկե։ Principal deming։ Բարձր, իսկ COVID-19-ի դեպքում։ Ինչու՞։ Եսի չեք մտածել, որ գուցե դա պաշտպանի ընդանուր։ Չէ, ես ավելի հակառակ էֆեկտն եմ մտածում։ Հա, կվնասի։ Լավ չէ։ Պատվաստանյութը որ լինի, հա։ Իսկ որ երկրին է բանդա կարևոր է։ Հələ չեմ խորացել, հենց հետաքրքրվում, հենց ժամանակը գա կհետաքրքրվում բանկան։ Հայաստանում այս պահին պատվաստվել է ընդամենը 15 մարդ։ Նրանցից մեկը օրինակ հպարտությամբ այսօր ներկայացրեց իր դեղին անձնագիրը։ Ես ձեզ մի հետաքրքիր բան հիմա ցույց կտամ։ Այ, տեսեք, սա ինչ է։ Հիմա միջազգային տեսակի փաստաթուղթ է պատվաստման մասին։ Վերջերս շատ են խոսում իմուն անձնագրերի մասին, որ մարդիկ, որոնք պատվաստվել են, ունենան ինչ-որ փաստաթուղթ սահմանը անցնելուց, երկիր գնալուց։ Շատերը ուղղակի չգիտեն, որ այդպիսի իմուն փաստաթուղթ անձնագիր անդրենք միշտ գոյություն ունեցել։ Օրինակ, մենք եւ ուրիշ երկրներից, երբ որ մարդիկ պատրաստում են գնային որևէ երկիր, որտեղ կա ինչ-որ մի վարակիչ հիվանդություն, որը բնորոշ չի ուրիշ երկրներին, օրինակ դեղին տենդ, Աֆրիկյան երկրներում, Հնդկաստանում, նրանց անպայման պարտադիր պայմաններից մեկը, որ իրենք պատվաստվեն դրա դեմ, նոր գնան։ Օրինակ Հայաստանում մենք այդ պատվաստում չունենք մեր ծրագրի մեջ իմուն, օրինակ դեղին տենդ չկա Հայաստանում, պետք չի։ Բայց եթե դու պետքա գնաս այդ երկիրը, որ դու ընդեղ չվարակվես եւ չդառնաս, այն էլ հանկարծ մահանաս կամ ընկնես հիվանդանոցներ, պատվաստում են եւ տալիս են այդպիսի փաստաթուղթ։ Տեսեք, սա այստեղ գրված է 3 լեզվով՝ հայերեն, անգլերեն եւ ֆրանսերեն, եւ այստեղ ֆիքսվում է, որ ինչով է պատվաստվել, որ ամսի քանիսին եւ այլն։ Եւ սահմանը անցնելուց հերիք է սա ցույց տաս, որ դու արդեն մտնում ես այդ երկիր։ Ես պատվաստվեցի COVID-19-ի դեմ դեկտեմբերին, առաջինը ստացա 16-ին դեկտեմբերի, մյուսը ստացա հունվարի 12-ին։ Բացատրենք, պարոն Պետրոսյան, որպեսի մարդիկ իմանան, փաստորեն Հայաստան եկել էր 15 դեղաբաժին, այդ ժամանակ պատվաստվեց նախարարը, ժամանակի նախարարը Արսեն Թորոսյանը, եւ դուք մեկնեք 15-ից, ով նույնպես պատվաստվել է, դա ո՞ր պատվաստանյութ։ Դա Սպուտնիկ V-ն էր, որը հետը բերել էր առողջապահության նախարարը Ռուսաստանի, Միխայել Մուրաշկոն, երբ որ եկավ, նրանք եկան Հայաստան եւ հետները բերեցին այդ 15 հատը, եթե ով հիշում է, դա մեծ այսպիսի մի տուփ էր, հատուկ ջերմային պայմանները, որը կարող է պահել, -20 պետքա լինի, եւ այդ ամբողջ տուփը նվիրեցին մեզ 15 հատ։
Ես շատ շուտվանից դեր գարնանը, ես ասում էի, որ ես ուզում եմ լինեմ առաջինը Հայաստանում, որը կպատվաստվի COVID-19-ի դեմ։ Ես արդեն վստահ էի, որ պատվաստանյութը լինելու է եւ տարվա վերջին արդեն նա կներկայացվի։ Ինչպես էիք վստահ, որ դա լավ պատվաստանյութ է։ Գիտեք ինչ, լավ ու վատ պատվաստանյութի հարցը մի քիչ ուղղացված է։ Մարդկանց թվում է, որ կարող է լինել եսի ինչ-որ մի հատ վատ պատվաստանյութ, իրականում պատվաստանյութը ինքը բավականին պարզ պատրաստուկ է, դա կենսաբանական ծակում ունեցող բժշկական պատրաստուկ է։ Իրանից ներկայացնում է մանրեի կամ վիրուսի թուլացված կամ սպանված տեսակից ստացած պատվաստանյութ, որով մենք խափում ենք մեր օրգանիզմը։ Մենք խափում ենք, կարծում է, թե իր մեջ անցել է հարուցիչ եւ սկսում է արագ-արագ արտադրել հակամարմիններ։ Ինչի ես կարծում, որ պետքա լինի որակով, որովհետև աշխարը ունի մեծ փորձ պատվաստանյութ արտադրելու, կան հզոր ընկերություններ եւ հատկապես Ռուսաստանը ունի շատ մեծ ավանդույթներ պատվաստանյութ ստեղծելու։ Ինձ չհաջողվեց լինել առաջինը Հայաստանում, որտեվ առողջապահության նախարար այն ժամանակ Արսեն Տրոսյանը չարաշահելով իր պաշտոնական դիրքը, ինքը առաջինը եղավ եւ երկու տեղակալը իրայ նույնպես եղան, այն մյուս երկու տեղակալը հիվանդացան այդ ընթացքում, հիվանդացել էին կովիդով եւ արդեն ունեին իրենց ուրեմն բնական իմունիտետը։ Ես եղա 4-րդը, ոչինչ, չեմ տրտընջում դրա պատճառով, հա։ Առաջինը դիակ։ Հա։ Մի որևէ կասկած, որ պատվաստվեմ, թե չէ, ես չեմ ունեցել, որովհետև ես մեծ ջաթագով եմ պատվաստման ընդհանրապես, ես համարում եմ, որ դա մարդկության ամենակարևոր, ուրեմն հայտնագործություններից մեկն է եղել պատմության մեջ, եւ ես պատվաստեցի առաջի անգամը, որը դեկտեմբերի 16-ին էր առաջի կոմպոնենտը, որը ստացա Սպուտնիկի, ընդհանրապես ոչինչ չեմ զգացել, Ինչը ինձ մի քիչ տխրեցրեց, որովհետև ես մտածում էի, որ օրգանիզմը որևէ մի ինչ-որ մի հատ արձագանք պետք է տա։ Այ երկրորդը ես զգացի արդեն։ Երկրորդը այդ օրը ես զգացի, որ մի քիչ թույլ եմ անսովոր իմ համար։ Բայց անցավ գնաց։ Դա նորմալ է, պատվաստանյութի համար մի փոքր ջերմություն կարող է լինել, մի փոքր թուլություն կարող է լինել, դա օրգանիզմի այդ արձագանքն է։ Բայց ասեմ ձեզ, ի՞նչն է լավը։ Ես արդեն սա փորձարկեցի։ Ես այս ընթացքում երկրորդից հետո, երբ որ արդեն ինձ տվեցին մեր հիվանդությունների դեր, միջազգային փաստաթուղթ է։ Այո, այս վերջերս շատ իմ համար հաճելի էր, որ տեսա Ամերիկայում պատվաստումներ էին ցույց տալի ԱՄՆ-ում եւ սեղանին այդ սենյակի այս sense դաստայով դրված էին այ հենց սրանք։ Այսինքն դա միջազգային է։ Ես մեկնեցի Մոսկվա եւ ինքնաթիռում տվեցին այդ բլանկները, որը մենք պետք է լրացնենք, որտեղ ենք ապրելու եւ այլն, եւ պայման 3 օրվա մեջ պետք է տեստավորվես։ Եթե չէ, քեզ տուգանում է Ռուսաստանը 5000 ռուբլով։ Եվ երբ որ ես ինքնաթիռից դուրս եկա, արդեն անցնում էի, որ դուրս գայի օթանավակայանից, Շերեմեցիվոյից, այնտեղ նստած էին սպիտակ խալաթով բժիշկներ, որոնց պետք էր այդ բլանկները տալ, որ իրանք հաշվառեն, եւ ես մտեցա, ասեցի, ես պատվաստված եմ, կարող եմ ես չգնալ չտեստավորել, ու ցույց տվեցի սա տեղն ու տեղը այդ սանիտարական բժիշկները, որոնք նստած էին համաճարակաբանները, ասեցին, չէ, դուք կարող եք հանգիստ գնալ, դուք արդեն դեկա Երևան եկա, նույնը եղավ։ Դեղին անձնագիրը տալիս է կանաչ ճանապարհ։ Այո, կարող եմ ասել այդպես։ Հիմա չկա ոչ մի նպատակ գովազդել պատվաստումը, պարզ ասեմ ձեզ, որովհետև Հայաստանում դեռ չկա պատվաստանյութը։ Դեռ Հայաստանը պատրաստվում է ներկրել, դա կլինի կամ Սպուտնիկը, կամ AstraZeneca, կամ ժամանակ առ ժամանակ կլինեն տարբեր պատվաստանյութեր, որտեղ մենք գիտենք, որ ամերիկյան Pfizer-ը եւ Moderna-ն արդեն top-ով պատվաստում են Ամերիկայի միացյալ նահանգները, դրանցով Մեծ Բրիտանիան պատվաստվում է Pfizer-ով, հեսա AstraZeneca-ն էլ է սկսել, որ դա բրիտանական, շվեդական յուտի արտադրություն է։ Դեր չեմ ասում, որ Սպուտնիկը վին արդեն ամբողջ աշխարհով տարածվում է եւ հարավային Ամերիկան, որոշ արաբական երկրներ, Հնդկաստանի ձեռք են վերել եւ նրանք պատվաստվում են։ Արդեն մի քանի տասնյակ միլիոն մարդ այս պահին աշխարհում պատվաստվել է տարբեր պատվաստանյութերով։ Չկա բացարձակ ոչ մի տեղեկություն, որ ինչ որ միտեղ մի վատ բան ա եղել անախորժություն։ Տարածվում են լուրեր, օրինակ ասում որ կողնակի հետևանքների մասին ես չգիտեմ ինչպես, համացանցը գիտեք ինչպիսին է հիմա ամեն տեսակ լուր կա եւ
Մարդկանց հասնում են վատ լուրերը շատ արագ։ Ես հարցազրույց եմ արել փողոցում մարդկանցից եւ իմ զրուցակիցների, պատահական զրուցակիցների մեծ մասը չի պատրաստվում պատվաստվել, վախենում է լսել ինչ որ վատ բաներ։ Հիմա վատ բաներ դուք չեք լսել որպես մասնագետ հետևող։ Գիտեք ինչ, մենք մասնագետները չենք հենվում ինտերնետում կամ տարբեր հարթակներից եկած այդ վատ թեկուզ լավ։ Գիտական հանրությունից, գիտական հանրությունից չկա ընդհակառակը։ Վերջերս Lancet-ը, դա ամենահեղինակավոր բրիտանական ամերիկյան ամսագիրն է, գիտական բժշկական, գրել էր, որ Sputnik-ը ցույց է տալիս շատ լավ արդյունքներ։ Պատվաստանյութի լավ արդյունքը գիտեք որն է։ Կայուն իմունիտետ ստեղծելը։ Կայուն ամենավատը ինչ կարող է տա պատվաստանյութը, դա պարզվի, որ իր կողմից ձևավորված իմունիտետը բավարար չի կամ արագ է վերջանում։ Այդ շատ բաները, որոնք վերագրում են պատվաստանյութին ընդհանրապես, ոչ միայն այս կորոնավիրուսի հետ կապված, դա հին պատմություն է, դա համաշխարհային հակավաքս շարժում գոյություն ունի։ Այո։ Դա ինչ որ մի տարօրինակ մարդ է, չեն ասեմ։ Ազդեցություն ունեցավ նաև Հայաստանում։ Հա, Հայաստանում էլ իրանք մեծ ակտիվություն բացեցին։ Ես մինչև հիմա չեմ կարողանում հասկանալ այդ մարդկանց նպատակը, ինչու են դա իրանք անում, որովհետև այդ զանգվածային երևույթը, որը կոչվում է իմունիզացիա, որը ամբողջ աշխարհով ուղղակի ամեն տարի միլիոնավոր մարդիկ պատվաստվում են, եւ դա, գիտեք, ինչ մեծ վիճակագրություն է, դա ուղղակի նվեր է սոցիոլոգների, որովհետև մի բանա 10 հոգու հետազոտես ու իմանաս 10-ից ում հետ ինչ եղավ, մի բանա հետազոտես 10 միլիոն մարդու, դու այդ հավատացնում եմ ձեզ, որ ոչ մի ճշգրիտ ապացուցահեն, ուրեմն տվյալներ, որ որևէ պատվաստանյութը կարող է առաջացնել այն սպեկտրը, որը իրեն վերագրվում է, այսինքն դու պատկերացրեք, գլխացավից բռնած մինչև առաջացնում է բան, ասենք տարբեր հիվանդություններ, ուղեղի հետ կապված սկլերոզ եւ այլն, բան, այնքան անհետեթություն է։ Գիտեք տվյալներ, ինչքան կգա պատվաստանյութ, որից ինչքան մարդ։ Ես գիտեմ, նախարարություն, առողջապահության նախարարությունը որպես առաջի պատվաստում տրամադրված է վերցնել մոտավորապես բնակչության 10%-ի չափով, այսինքն ասենք 300 000 մարդու պատվաստելու, դա լինելու են ծերերը, դա լինելու են ուղեկցող հիվանդություն ունեցողները, այսինքն ռիսկի խմբերը, որովհետև ամենավտանգավորը COVID-19-ը իրենց մոտ է ընդհանում։ Այդ մարդկանց մեջ ունենք մեծ բան մահացություն եւ լինելու է, այ ուզում եմ ձեզ հիմա ասել, կամավոր, լինելու է կամավոր այդ բարի վրա, որովհետև այ հիմա, տեսնում եք, հիմա գնում է, չէ՞, մեր նյութը գնում է։ Այ հենց հիմա կան մարդիկ, որոնք արդեն ահավոր, ուրեմն բարկացած, ասում են, ես թույլ չեմ տա եւ ոչ մեկ ձեզ չի ստիպելու, հարգելի բար, չի ստիպելու։ Իսկ բաղը մեր օրը կարող են ասել, օրինակ, թրիչկի համար դեղին անձնագիր այլևս պարտադիր է։ Գիտեք ինչ, ինչ վերաբերվում է ուրեմն միջազգային հարաբերություններին, եւ թե ոնց այդ հարցին կնայի Շվեդիան կամ կնայի Ճապոնիան, թույլ կտա որ իրեն երկիրը մտնի չպատվաստվածը, դա մեր գործը չի, մենք չենք կարող ոչինչ անել, նույն Հայաստանը կարող է ասել, որ ուրեմն ով որ այս դեղին փաստաթուղթը ունի, համեցեք, անցեք, գնացեք, չունեք, կներեք, մենք չենք կարա թույլ տանք, որ դուք գաք մեր երկիրը։ Բայց դա չի նշանակում, որ ստիպում են, հայերգելի ժողովուրդ, մի տարվեք ուրեմն տարբեր տեսակի ոչ կոմպետենտ կարծիքների, խորհուրդ եմ տալի, որ երբ որ Հայաստանում պատվաստումը սկսվի, օգտվեք հանգամանքից, սպրծեք դրանից, ու կունենաք այսպիսի փաստաթուղթ։ Ասում է մարդը, ով առաջիններից մեկը պատվաստվել է եւ ունի այսպիսի լավ անձնագիր։ Տեսեք, սա մեր հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման ազգային կենտրոնի կլինքն է։ Դուք կունենաք այսպիսի փաստաթուղթ, որով դուք երկրից երկիր կտեղափոխվեք առանց ոչ մի պրոբլեմի։ Ահա այսպես հանգիստ կարող են ապրել ու թրջել բոլոր նրանք, ովքեր պատվաստված կլինեն, վստահ է մասնագետը։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։